Բարև, այսօր պատրաստելու ենք կիրակուր հայկական խոհանոցից։ Այս կիրակուր ունի հրաշալի համային համադրություն՝ մսի և մրգի։ Պատրաստելու ենք մսով, այսինքն մրգերով մսապուր, այդպես ավելի ճիշտ է, ասեմ ինչ է հարկավոր այն պատրաստելու համար։ Ոչ կարեմիս, գլուխ սող, խնձոր, սալորայչիր, յուղ, ալյուր, շաքարավազ, լոլիկի մածուկ, աղ և աղացած կարմիր մխտեղ։ Սկսենք, ինչ է հարկավոր անել, կացան հայտնվում է գազ օջախին, մի փոքր յուղ ենք լցնում, և շարում ենք միսը, ոչխարի միսը շարում ենք յուղով դեպի ներքև, որպեսի ամիջապես յուղից սկսվի, դա պակվելի, և շատ արագ մշակում ենք գլուխ սոխը, հարկավոր է մանր կտրատել։ Ոչխարի յուղը սկսվեց, ոչխարի յուղը սկսեց արդեն հանգել, և հենց այս պահին լսնում ենք սոխը, մսետ մի փոքր տապակում ենք, նկատեք, որ հայկական խոհանոցում հիմնական ճաշատեսակներ հետ շատ սոխ է օգտագործվում։ Դա ավելի նուրբ ընդգծում է նրա այդ օգտագործվող մթերքների համը, և նաև ինչու չէ, շատ օգտակար է։ Ինչ փոքր տապակելուց հետո վրան քիչ ջուր կավելացնենք, տեսեք, սոխը հենց սկսեց դառնալ ոսկեգույն, հենց այդ պահին, այսինքն մի փոքր տապակվելուց հետո սոխը, ավելացնում ենք շատ քիչ ջուր, և շոգ է խաշում, շատ քիչ նկատում եմ, այսքան։ Մինչ այն շոգ է խաշումը, մշակենք խնձորը, ինչ ենք անում էր այդ, հեռացնում ենք սերնադուփը, ավելորդ մասերը, պտխակոթը, և կտրատում։ Խնձորը շատ մանր չեն կտրատի, այսպես դիլիմները շատ լավ։ Կարելի է վերցնել և թթու, և քաղցր խնձոր, ցանկալի է վերցնել և քաղցր, և թթու, ասենք սա թթու խնձորն է, սա քաղցր խնձորն է, միասին է տարիքիր համային համադրություն է, ահա, լավ, լսնենք, մտացեցի համը մենք հետո նոր լսնենք խնձորը, բայց կարել է խնձորը լսնել նոր համը մենք, խնձորը դրանից չի տուժի, այ հիմա և սեք թե ինչ աղախ ենք անում, և պղպեղ պաստյան ստացվեց քաղցր, թթու, աղի, կծու,
քաղցրը մի փոքր։ Եթե խնձորը քաղցը չի, կարելի ավելի շատ շաքարան ազավնացնել։ Սա էլ ապահովեցինք, սալորա չիրը։ Ուղղակի այսպես մեջտեղից կկտրենք, շատ չի նմանրացնի։ Ավելի լավ համեմունքները խառնվեն, հենց այս պահին կավելացնենք ջուրը, մոտավորապես այնքան, որպեսզի ծածկի մթերքները, այս կխնդրեմ մի փոքր ջուր տալ։ Գրեթե ծածկում եմ, մի փոքր կավելացնեմ ջուրը և բավականը թող մնամ, ակնամ, իսկ մենք դեռ անելու բան ունենք, ահա ջուրը եկավ, շնորհակալություն։ Իսկ մենք կտապակենք ալյուրը, կայլ է սոտենիքի մեջ ավել դա, լիսում ենք մնացած յուղը, ալյուրը, սա մենք դրամը մար, որպեսի թանձր սոուս տանենք։ Ինձ վարդագունեց ավելացնում ենք լոլիկի մածուկը։ Սա կավելացնենք կացսայի մեջ այն ժամանակ, երբ խնձորը մի փոքր փափկի։ Փոքր ավելացնում ենք երթաջուրից, տեսեք խնձորը արդեն փափկել է, հենց այս պահին ավելացնում ենք ողված ալյուրը, թողնում ենք կերակուրը եփվի ևս 7 րոպե, որից հետո կարելի այն մատուցել, ինչու ենք թողնում 7 րոպե, որպեսզի հասնի այ պոված ալյուրը, թանձրացնի սոուսը, կարելի արդեն տեսնել, թե ինչով ենք մատուցելու։ Եվ իհարկե թարմ կանաչի, եվ իհարկե թարմ կանաչի, սա վերջում կավելացնենք, սա ջերմային մշակման չի ենթարկվում, մի փոքր մաղադանոս, հրաշալի բույրում ես կերակուրը, մրգերով մսապուր, ոչխարի միս մոտ 600 գրամ, սող 3 գլուխ, խնձոր 2 հատ 300 գրամից ոչ պակաս,
Salora chir 50 gram yugh 1 ճաշի գտալ, լոլիկի մածուկ 1.5 ճաշի գտալ, ալյուր 1.5 ճաշի գտալ, շաքարավազ 1.5 ճաշի գտալ, աղ, կարմիր պղպեղ եւ մաղադանոս։ Պատրաստման եղանակը։ Թեթևակի յուղած կացայի մեջ դնել ոչխարի մսի յուղոտ կտորները, յուղը դեպի ներքև եւ տապակել, մինչեւ յուղը սկսի հալվել։ Դրանից հետո ավելացնել խորանարդաձև ոչ մանր կտրտած սոխը, տապակել մինչև սոխը սկսի ոսկեգունել։ Ավելացնել կես բաժակ տաք ջուր, կափարիչը դնել եւ եփել մոտ 20 րոպե, հարկավոր է, որ միսը բավականաչափ եփվի։ Դրանից հետո ավելացնել ոչ մանր կտրտած խնձորը, սալորաչիրը լցնել, համեմել, 2 լիտրի չափ ջուր ավելացնել, կրկին կափարիչը դնել եւ եփել եւս 15 րոպե։ Ալյուրը յուղով բովել, քիչ ջրով բացել, լոլիկի մածուկը ավելացնել, այս զանգվածը կացայի մեջ լցնել եւ միասին եփել, մինչեւ միսը պատրաստ լինի։ Մատուցելիս կանաչի շաղտալ։ Հիմա պատրաստելու ենք գրատեն։ Սա ֆրանսական խոհանոցից հրաշալի նրբահամ մի կերակուր է կարտոֆիլով, ասեմ ինչ է հարկավոր այն պատրաստելու համար։ Կարտոֆիլ, կաթի սերուցք, սխտոր, մշկնկույս, կարագ, աղ, աղացած կարմիր սև պղպեղներ, ձու, դեղին, պանիր։ Ինչից սկսենք, սկսենք սոուսից։ Սեղանն հայտնվում է սիրելի ամանը։ Վերցնենք մեկ ձու, արած թրշնա ֆաբրիկային, համեմում ենք պղպեղներով եւ աղով, եւ ավելացնում կաթի սերուցքը։ Եթե կաթի սերուցքի յուղայնությունը մեծ է, պինդ է ստացվում, կարելի է մի փոքր ջուր ավելացնել, կտակ ինձ մի փոքր ջուր։ Շնորհակալություն։ Սխտորենք ճզմում, մի փոքր մշկնկույս, վերջ սոուսը պատրաստ է, լավ հարելուց հետո սկսենք այսպես ջրկության սոուսը կստանանք, որից հետո հարկավոր է մշակել կարտոֆիլը հիմնական բաղադրիչ այս կերպրի։ Տեսեք, թե ինչպես ենք այն մշակում։ Վերցնենք կարտոֆիլը և շատ բարակ շերտատում։ Տեսեք, այսպիսի բարակ, շատ բարակ, գրեթե թափանցիկ շերտեր ենք ստանում։ Վերջ, սա հարկավոր է լավ տակնուղ վրա անել, որպեսզի կարտոֆիլը բոլոր կողմերից պատվի սոուսով,
Karakh harkavor e haletsnel. Tu kharvi michev kharnek. Ce-ați gărat că găile tine le vrea. Verge. Să gânați geroță. Geroță ne astmenc 180 astigean, iev tohnumenc, gerepuca e întâi 45-50 lume. Aha, 20 rupe heton. 20 rupe heton. Gavelatsnenk, naev kherats panire. Menk oktavorsumenk iharke Milkanei deghin panire. Mi pokher, aispes. Aispes. Iev aispes. Bravakan. Շատ անուշ բույրունի, շատ։ Եթե ասեմ, կարել է նաև պանիրը սոուսի մեջ հանել, խառնել, նոր լցնել, բայց այսպես ավելի գեղեցիկ է ստացվում, կարմիր գեղևք ունենա մեր կերակուրը։ Եվ վերադարձնենք հետ, եվս 25 րոպե, այն պետք է մնա ջարդում։ Graten. Cartofil 800 gram. Mășcâncuiț, mi pătrunț. Carac 20 gram. Dzumecat, sختor 1 pecheh. Yughot serutsk 200 gram. Agh, pghpgh, deghin panir mot 50 gram. Պատրաստման եղանակը. Մեծ թասի մեջ ձուճ արտել, սերուցք ավելացնել, համեմել աղու պղպեղով, մշկնկույս կերել, սխտորը ճզմել, այս սոուսի մեջ լցնել, խառնել։ Կլպած կարտոֆիլը շատ բարակ գրեթե թափանցիկ կտրատել, լցնել սոուսի մեջ, խառնել։ Ջերոցի տապակին կարակ քսել, մեջը տեղավորել կարտոֆիլն իր սոուսով և դնել ջերոցը։ Եփել 180 աստիճան ջերմությամբ ջերոցում 35 րոպե, որից հետո հանել, վրան քերած պանիր շաղտալ և կրկին դնել ջերոցը։ Եփել մինչև ոսկեգույն կեղև կապի։ Ընդհանուր առմամբ գրատենը պետք է եփվի 45 րոպեի չափ։ Եվ վերջում առաջարկում եմ միասին պատրաստեք նախաճաշ։ Ասեմ, ինչ է հարկավոր այն պատրաստելու համար։ Ֆիլը խմոր, մաղադանոս, առատ, գլուխսող, փոքրիկ, կապար, մարինացված, պանիրներից տնական պանիր, այծի պանիր, ձու և բուսայուղ։ Սկսենք միջուկից։ Միջուկի համար մանը կտրատում ենք սոխը։
Մաղադանոսը, մայնացված կապարան, să înspeș. Aine de vers numai că miu canai aici panir. Să mod chesă. Panici. Եվ լավ տրորում ենք. Ավելացնենք սրան մեկ ձու և մեկ ձվի դեղնուց. Հենց այս պահին ավելացնում ենք մանրացրած սոխը, մաղադանոսը և կապարը։ Եվ լավ խառնում։ Վերջ միջուկը լավ խառնելուց հետո պատրաստ է։ Սպիտակուսն էլ հարենք, և մշակենք ֆիլը խմորը, այն բացում ենք և կտրատում եռանկյունաձև, սա փախլավայի խմորն է, շատ բարակ խմորը, ասենք սենց սա կարելի առաջի, որպես առաջին խմոր օգտագործել։ Եռանկյունաձև, ասում եք սպիտակուց, որպեսի լավ կպչեմ, և խճողում ենք։ Երկու կողմերից վրա ենք բերում և փաթաթում։ Այսպես խճողում ենք նաև մնացած խմորը, որից հետո կտապակենք։ Եվ բոլոր կողմերից տապակում ենք այն, որից հետո կանենք անձեռուցիկի վրա և մատուցվող ափսեի մեջ տեսնենք, թե ինչով ենք մատուցում։ Սիգարներ, խմոր ֆիլո, մի քանի թերթիկ, տնական պանիր 150 գրամ, կարելի է փոխարինել կաթնաշորով, այծի պանիր 100 գրամ, եթե չեք սիրում վերցրեք որևէ այլ աղի պանիր, կապար 2 ճաշի գդալ, սող փոքր գլուխ, մաղադանոս կտրտած վիճակում բավական շատ կես բաժակ պետք է լինի, ձու 2 հատ և բուսայուղ։ Պատրաստման եղանակը հասի մեջ 1 ձու և 1 դեղնուց գցել, ավելացնել շատ մանր կտրտած,
սոխը, մաղադանոսը, կապարը, տնական պանիրը, այծի պանիրը, այս ամենը խառնել, եթե անհրաժեշտ է, համեմել։ Ֆիլոխմորից 15 սանտիմետր կողմերով հավասարասրուն եռանկյունիներ կտրտել։ Ամեն եռանկյունու լայն մասում խճողակ դնել, եզրերը վրա բերել, տոլմայի նման փաթաթել, խմորի լեզվակին ձվի հարած սպիտակուց քսել, կպցնել, տապակի մեջ 2 սանտիմետր բարձրությամբ բուսայյուղ լցնել, սիգարները բոլոր կողմերից տապակել, ապա տեղափոխել թղթե անձեռոցիկի վրա, մատուցել, գոլ։ Այսօր այսքանը, եւ հատուկ նրանց համար, ովքեր սիրում են զուգար մեսեր պատրաստել, ասեմ, հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք կարտոֆիլ, պանիր, սունկ, ալյուր, սող թթվասեր, կարակ, ձու եւ վերջ։ Իսկ մենք հանդիպենք, երբ հանդիպենք։